Ես այստեղ պատրաստել եմ բիսկվիտ, երկու գույնով ու չափազանց հետաքրքիր տարբերակով, թե ինչպես եմ պատրաստել այն, պարզապես դիտենք տեսանյութը մանրամասնորեն իմանալու համար։ Բաժանորդներ, հիմա պատրաստելու եմ բիսկվիտ, չափազանց պարզ հեշտ տարբերակով, որը կունենա հիանալի տեսք, պատրաստելու ենք երկու գույնով և շատ հետաքրքիր պարզ տարբերակով, ուրեմն, երեք ձու ենք վերցնում, երբ որ ձում բացվում է, մի հատ անպայման հոդ արեք, որպիսի տեսնեք, կարող է փճացած է, որ կամ էլ շարժման ընթացքում կարող է բացվի, բայց հիմնականում միշտ հոդ ենք անում, մեր ձումբ ճածած չէ, շարունակենք, բացվում եմ, բայց փաստորեն ճածած չեն, ահա, երեք հատ ձում, այս երեք ձում առանց հարիճի պարզապես ես հարում եմ այս ձեռքի հարիճով, որի վրա կավելացնեմ 300 գրամ մոտ պեսոք, ավագան, այն ու հետև մածունի վրա կավելացնենք մեկ ու կես թեի կտալ սոդա, մեկ ու կես 300 գրամ է մոտ մածունը, հետե տեսակ չապապաժակները բոլորը նույնն են վերցրել, կխառնենք ու կլցնենք մեջը, սա էլ կխառնենք հիմա, շատ խաչ, շատ հարեք պետք չէ, այն ու հետև կավելացնեմ վրան ձետ, մեկ սուրջի բաժակ ձետ, մեկ սուրջի բաժակ ձետ, ձետը կդարձնի մեր զանգվածը ավելի փափուկ, ավելի պխրուն ավելի լավը, այն ու հետև կլցնենք վանելին, մոտ կես թեի կտալից եք մի փոքր քիչ վանելի, սա էլ կհարենք, երբ վրան կամելացնենք մաղած ալյուր, հիմա կասեմ ինչ կան, այնքան որպիսի ստացվի ոչ շատ թույլ և ոչ շատ պինտ զանգված, հիմա կասեմ ինչ կան, ուրեմն ալյուրը մաղում ենք, ես ասեմ առանց մաղելու էլ է մարել, ինքը չափազանց լավ է ստացվել, բայց հիմնականում ալյուրը մաղում ենք, որպիսի խմորը հարստանա թթվացնով, հիմա սա կխառնեմ փայտյակ կտալով, և կավելացնենք ևս մեկ բաժակ ալյուր, մեկ բաժակ լիկը ևս ալյուր կմաղենք վրան, և վերջ, հիմա կտեսնենք մեր զանգվածը պետք է ստանայք ոչ շատ թույլ և ոչ շատ պինտ զանգված, հիմա տեսեք մեր խմորը պատրաստ է, ինք ինչքան փափուկ համասեր էսպես զանգված ենք ստացել, ահա, հիմա
Ձեդեմ 20 հավայի մեջ, օրինակ սերնոսներով կսելը կարակը, թե ձեդը ավելի հարմար է։ Նախ մազմը զուգնես, չի առաջանում, հետո այդ ձեռքով կարող ենք շատ լավ հավաս առաջան, ձեդը կսել, այս մեկ անգամյա օգտագործման ձեռնոցներով կամ ավելի լավ, ասում ենք ադնարազվի ձեռնոցներով, ավելի հեշտ է թե ասելը։ Ուրեմն սրանով կսում ենք ձեդը բոլոր պատերին, հանում թափում ենք, արդեն սա էլ մեզ պետք չէ։ Ահա, կամ էլ կարող եք պահել էլի օգտագործել, բայց թե ամեն դեպքում թափելը ավելի ճիշտ է։ Հիմա մեր խմորի կեսը, ահա, մեր խմորի կեսը հիմա տեսեք, կլցնեմ այստեղ, ահա, կեսից է մի փոքր ավելի շատ, հավասարաչափ կտեղափաշխեմ թավայի վրա, այսպես, կդալի օգնությամբ կհավասարեցնենք, մի փոքր էլ կլցնեմ, կեսի չատ է համայրը, շատ հավասար հարթ պետք չէ անել, հիմա կասեմ ինչու, որովհետև հիմա ես երկու զանգվածը խառնելու եմ իրար հետ, ահա, ուրեմն սա համայրը տարածեցինք, այստեղ հիմա կավելացնեմ մեկ ճաշի կտալ կակաով, հիմա այս խմորի վրա ավելացնում եմ մեկ ճաշի կտալ կակաով և նորից կխառնենք, որպեսզի ստանանք առաջնվի մասա, հիմա այս կարշնվի զանգվածից կլցնենք վրան, այսպես տարբեր խառը կլցնենք ամբողջությամբ, տեսեք զանգվածը արդեն ինքը պատրաստ է, հիմա լրիվ կլցնենք վրան, այսպես տարբեր տեղեր կլցնենք, սա էլ լցրեցինք վրա, մնում է մեզ, որպիսի այսպես կձերանենք, որ մեր բիսկվիտը ստացվի գեղեցիկ ձևավորումներով, ահա, այսպես վերում վարինք անում, և վերջ, հիմա սա էլ վերջացրեցինք, այսպես սեղանի մի քանյակ հարվածում ենք, տեսեք ինքը արդեն նոտում ես հարվածներից հետոր խմորը, բար ջերոցը ես արդեն տակացրել եմ, ջերոցը պետք է տականա 100 աստիճանի տակ, պետք է եպենք 180 աստիճան ջերմ աստիճանով, այնքան մինչև որ արդեն զգանք, որ եպվել է, իսկ ինչպես կհասկանանք եպվել է, թե չէ, առաջինը եթե արդեն թխվասկի բույրը տարածվում է, ուրեմն մեր թխվասկը պատրաստ է, դե ինչ, հիմա արդեն ջերոցը ես միացրել եմ, մնում է, որպեսի տեղափոխեմ ու այնուհետև կիսվեմ ձեզ հետ արդյունքով, հիմա արդեն տեսեք մեր բիսկվիտը պատրաստ է, որպեսի տեսնենք եպվել է թե ոչ, չոպը մտցնում ենք մեջը, եթե լրիվ ինքը մաքուր է, ապա բիսկվիտը պատրաստ է, հիմա տաք է մեր բիսկվիտը, կթողնենք մի քիչ սառի, այնուհետև ցույց կտանք, թե ինչպիսին է եղել ներսը, տեսեք ինքը ինչքան լավ է բարձրացել, ինչքան լավ է տեսքը, ինքը շատ ցածր էր սկզբնական շրջանում, այսպես տարբեր կողմերից նկարեմ, դուք տեսեք, հիանալի բիսկվիտ ենք ստացել, մնում է, որպեսի կտրենք և տեսնենք, թե ինչպիսին է մեր բիսկվիտի ներսը,